Տիկին Մաթևոսյան արդեն կես ամիս է ինչ լրատվական կայքի տեխնիկան առգրավված է եւ ինչ տեղեկություններ ունեք նախաքննական մարմինը ինչ է իրականացնում այս ընթացքում կվերադարձվի արդյոք տեխնիկան թե ոչ, որովհետեւ դա ըստ էության գործով անցնող փաստեր հանգամանքներ չեն։ Նախաքննությունը շարունակվում է, տեխնիկան վերադարձի մասով որևէ տեղեկություն չունենք եւ անկեղծ ասած հույս էլ չունենք, որ հնարավորություն կա, որ շուտ վերադարձվի, բայց մեր այսօր այստեղ գտնվելու հիմնական խնդիրը ոչ թե անտիֆեյքի տեխնիկայի վերադարձի մասին բարձրաձայնելն է, այլ մեր երկու գործընկերների կալանավորված Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի խնդրի մասին բարձրաձայնելն է, որոնք արդեն կես ամիս է եւ հաջորդ 1.5 ամիսներին, եթե վերաքննիչ դատարանում որևէ բան չփոխվի, ապօրինի ազատազրկման տակ են լինելու։ Ինչպես բազմիցս հայտարարվել է մեր թիմի կողմից եւ ինչպես Նարեկը իր ուղերձներում հայտարարել է, ինքը քաղբանտարկյալ է եւ ինքը եւ Վազգենը քաղբանտարկյալներ են եւ պարզապես հիմա ապօրինի ազատազրկման տակ են իրենց խոսքի համար։ Գիտեք իրադարձությունը ինչպես է տեղի ունեցել, ոդքասթի երրորդ նախագահի հետ ոդքասթից հետո Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խոսնակը վիրավորական արտահայտություններ էր արել նրանց հասցեին, որից հետո ոդքասթում Նարեկն ու Վազգենը արձագանքել էին, ընդ որում Նարեկը շատ մեղմ ոչ համարժեք արձագանք էր տվել նրան, օգտագործելով հետույք բառը։ Դրանից հետո ազգային ժողովի խոսնակը բողոք է ներկայացնում, որ իր հասցեին իբր սպառնալիքներ են հնչել, խուլիգանություն է տեղի ունեցել եւ հաջորդ օրը լինում է այն խայտառակ ապօրինությունը, որը եղավ խուզարկություններ Նարեկի եւ Վազգենի բնակարաններում, անտիֆեյքի խմբագրությունում, ինչի հետևանք նաեւ ձերբակալեցին մեր գործընկերներից Դավիթ Ֆիդանյանին 3 օր ժամկետով, Իշխան Խոսրովյանին մի քանի ժամով եւ առ այսօր Նարեկն ու Վազգենը ապօրինի կալանքի տակ են, իսկ անտիֆեյքի տեխնիկան չի վերադարձվում մեզ, որպեսզի կարողանանք մեր բնականon գործունեությունը ասում իրավապահ համակարգից ինչ են պատասխանում փաստաբանի միջոցով։ Ոչինչ, նախաքննություն ընթացքի մեջ է, ոչ մի տեղեկություն չկա այդ մասով։ Իհարկե չենք, ինչպես արդեն ասացի, հույս էլ չունենք, որ հետ կվերադարձվի, որովհետև տեխնիկան առգրավելու խնդիրը ի սկզբանե եղել է, մեր գործունեությունը խոչընդոտել է, որովհետև միկրոֆոնների, շտատիվների, առանց կրիչի տեսախցիկների մեջ չի կարող նախաքննության համար էական նշանակություն ունեցող որևէ հանգամանք պարունակող տեղեկատվություն լինել։ Առգրավելիս բնական էր, որ մեր փաստացի գործունեությունը դադարեցնելու խնդիր են հետապնդում եւ պետք է այդպես շարունակեն ինչքան որ կարող են։ Այսօր մեր այստեղ գտնվելու նպատակը քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանի կնոջ Լուսինե Առաքելյանի ուղերձը արձերն դեսպանատանը հանձնելն է։ Լուսինեի ուղերձը հրապարակված է Անտիֆեյք-ում եւ բազմաթիվ այլ լրատվամիջոցներում, որով նա դիմում է ԱՄՆ դեսպանին, դադարեցնելու այս ապօրինությունները ինչպես Նարեկի, այնպես էլ Վազգենի նկատմամբ, Նարեկի մասով մի քանի կարևոր մեսիջներ կան, որ նա այն մարդկանցից մեկն է, ով ռոմանտիկորեն հավատում է արևմտյան արժեքներին եւ չի դադարելու հավատալ դրանց եւ Հայաստանում այս արևմտյան կառույցների լռությունը, ԱՄՆ դեսպանատան լռությունը մեզ համար նորմալ չէ։ Հայաստանյան իշխանություններն ասում են, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկա եւ նշում են, որ այն մարդիկ, ովքեր հիմա կալանավորված են, անցնում են որևէ գործով եւ նաեւ նշում են միջազգային հանրության եւ կառույցների արձագանքը, ասում են, եթե քաղբանտարկյալներ լիներ, ապա եւ ԵԽՎ-ում եւ այլ կառույցներ այս մասին արձագանքել էին։ Ինչպես կարձագանքեք։ Դե այդ հայտարարությունները բնականաբար ծիծաղելի են, այլ արձագանք չեմ կարող տալ դրան։ Նարեկ Սամսոնյանի ու Վազգեն Սաղաթելյանի նախորդ տարի կալանավորման գործով բազմաթիվ միջազգային իրավապաշտպան կառույցներ արձագանքել են Amnesty International-ը, մի քանի գործընկեր լրատվամիջոցներ, Human Rights Watch-ը, որտեղ իրենք հստակ արձանագրել են, որ նրանց նկատմամբ տեղի ունեցել ապօրինություն, եւ նույն հոդվածով արդեն երկրորդ անգամ այդ ապօրինությունը տեղի է ունենում։ Քաղբանտարկյալներ Հայաստանում կան եւ այդ քաղբանտարկյալները շուրջ 60-ն են։ Նարեկի ու Վազգենի մասով քաղաքական հետապնդումը աբսուրդային է, որովհետեւ նրանք հետապնդվում են բացառապես իրենց խոսքի համար, քաղաքական քննադատական խոսքի համար, թիրախում է Անտիֆեյք-ի լրատվամիջոցը, թիրախում են երկու քաղաքական քննադատություն իրականացնող մեդիա դեմքեր եւ մեր խնդիրն է, եթե անգամ լռություն կա, մեր խնդիրն է այդ մարդկանց մեր ամեն ձևով այս մեսիջները տեղ հասցնելը, որ վաղը մյուս օրը չասեն մենք իրազեկված չէինք։ Առնվազն մենք մեր պարտքն ենք համարում, որ բոլոր միջազգային կառույցներին, որքանով որ դա հնարավոր է, այդ թվում եւ այսօր ԱՄՆ դեսպանին
տեղեկացնել Հայաստանում տեղի ունեցող խայտարակ ապօրինության մասին զանգվածային լրատվության միջոցների եւ երկու մեդիա դեմքերի նկատմամբ, որ վաղը մյուս օրը հնարավորություն չունենան ասելու, որ մենք տեղեկացված չենք եղել։ Այս դեպքում ինչով եք պայմանավորում միջազգային կառույցների եւ դեսպանատների լրությունը, ինչ բացատրություն կա ձեզ։ Դրա մասին շատ է խոսվել, բնականաբար իրենք Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ ինչ-որ պայմանավորվածությունների մեջ են, ինչ-որ բաներ զիջում են իրեն, ինչ-որ բաներ չեն զիջում, երբ որ պետք է լինում, նաև բարձրաձայնում են X, Y, Z խնդիրների մասին։ Հիմա հավանաբար նպատակահարմար չեն գտնում Հայաստանում քաղբանտարկելների մասին բարձրաձայնելը, բայց նորից ասում եմ, այն ինչ որ մենք հիմա անում ենք, դա պատմություն է դառնում, որը արձանագրվում է, որ կա Հայաստանում 60 քաղբանտարկյալ, որոնցից երկուսը մեդիա դեմքեր են, Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը, որոնք կալանավորված են 2 ամիս ժամկետով իրենց քաղաքական խոսքի համար։ Սա ֆիքսվում է, արձանագրվում է եւ պատմության մաս է կազմում։ Եվ եթե անգամ այսօր չեն արձագանքելու, մենք վաղը մյուս օրը իրենց հիշեցնելու ենք, որ Հայաստանում տեղի է ունեցել sense դեպք եւ դուք իրազեկված եք եղել դրա մասին, հանկարծ չասեք, որ մենք տեղեկացված չենք եղել։ Ինչ է կարծում, հնարավոր է հանրային ճնշում այսպես ձևավորել եւ հանրային ճնշման միջոցով հասնել տղաների ազատության։ Մենք ամեն ինչ անելու ենք մեր թիմով, որ հանրային ճնշումը իշխանությունները իրենց վրա զգան, չնայած որ իշխանությունների հետ կապված որևէ հույս չունենք, բայց ամեն դեպքում նաև միջազգային կառույցներին փորձում ենք տեղ հասցնել, որ այդ հանրային ճնշումը իրականում կարող է աշխատել, որը լավագույնս տեսանք Լիդիա Մանթաշյանի կալանքից 3 ամսով կալանքը երկարացնելուց հետո ազատություն վերադառնալուց հետո հանրային ճնշումը աշխատում է, հանրային ճնշումը գործում է եւ մենք մեր թիմով անելու ենք ամեն բան, որպեսզի այդ ճնշումը նաև այս դեպքում աշխատի։ Նախորդ անգամ երբ դարձա կալանավորվել եք այստեղ ենք, որպեսզի քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանի կնոջ Լուսինե Առաքելյանի ուղերձը հասցնենք ԱՄՆ դեսպանին, որը մի քանի օր առաջ տեսանյութի միջոցով ուղերձ է հղել ԱՄՆ դեսպանին եւ մի քանի օր անց որևէ արձագանք չկա։ Մեր խնդիրն է այսօր, որ այդ ուղերձը արձեռն փոխանցենք ԱՄՆ դեսպանին, որ վաղը մյուս օրը չկարողանան ասել, որ պարզապես մենք տեղեկացված չենք։ Նաեւ ուղերձի հետ մեկտեղ մենք ներկայացնելու ենք անտիֆեյքի խմբագրության նամակը, որտեղ մանրամասն նկարագրվում է դեպքը, ինչպես է եղել, ինչպես են ներխուժել բնակարաններ եւ խուզարկություններ իրականացրել նաեւ անտիֆեյքի խմբագրությունում, ինչ են արգրավել, փաստական տվյալները մենք կփոխանցենք իրենց եւ արդեն իրենց է մնում որոշել արձագանքում են թե չեն արձագանքում։